Մնաց 2 օր, 2 օրից Սամվելի ծնունդն է, Սամվելը դառնում է 13 տարեկան, ու ես իրան բազմաթիվ անգամ հարցրեցի՝ ինչ նվեր ա ուզում, ասեց՝ չգիտեմ։ Հիմա հետո, ծնունդից հետո բոլորդ գրելու եք՝ Աննա քույրիկ, ինչ նվիրեցիք Սամին։ Երեխեք ջան, ձեր աչքի առաջ հիմա իրա նվերը տալիս եմ, որ ինքը իրա ճաշակով համեցի։ Ինքը իրա ճաշակով իրան առնի նվեր։ Դե հաշվի։ Հաշվի, նայեք ոնց ուրախացավ, նայեք ժպիտը։ Ինչքան ա։ 100 000։ Գոհ ես։ Շատ։ Երեխեք, ինչ եք կարծում, նորմալ ա 100 000-ը Սամը, որ իրա ծնունդին նվեր առնի։ Ոնց որ շատ ուրախացավ։ Չէ, չէ։ Նայեք, չի կարող զսպի ուրախությունը։ Մի խոսքով, երեխեք, այն որ կհարցնեք ինչ նվեր առաք Աննա քույրիկ, ոչ մի բան չեմ առնելու, փոխարենը ինքը իրան կգնի ինչ կուզի։ Իսկ դուք գրեք, երեխեք, դուք կուրախանայիք, որ ձեզ նվերի փոխարեն տային 100 000 դրամ։ Կուրախանայիք, թե նվերը կնախընտրեիք։